Ողջույն ձեզ սիրելի բարեկամներ, այս տեսարանը մի քանի օր առաջ էր Ֆրանսիայի Թուլուզ քաղաքում, Ֆրանսիայի 4-րդ ամենամեծ քաղաքն էր, հոկտեմբերի 25-26-27-ին այս սատանայական կերպարը Լիրիթ անունով, որ խավարի դարպասների պահապանն է, տեսնում եք իրենց պաստառը, այրվող եկեղեցներ բոլոր կողմերում և այդ կերպարի պատկերը ներսում, 666 թիվը և գազանը քաղաքում։ Սա գիտեք ինձ ինչ հիշեցրեց, սա ինձ հիշեցրեց այն, ինչ որ մենք տեսնում էինք Փարիզի Օլիմպիադայում, և նաև հիշեցրեց Հովանու հայտնության 13-րդ գլուխը, ուր որ կարդում ենք, թե ամբողջ երկիրը զարմացավ գազանի վրա, քանի որ վիշապը տվեց նրան իր թագավորությունը, և նաև ասում է, և նրան իշխանություն տրվեց բոլոր ազգերի և լեզուների ու ժողովրդների վրա, որպեսզի նրան երկրպագեն բոլոր նրանք, որ բնակվում են երկրի երեսին, և որոնց անունները աշխարհի սկզբից գրված չեն մորթված գառան կյանքի գրքում, ովքեր ականջ ունեն լսելու, թող լսեն։ Տեսեք, սիրելի ժողովուրդ, ինչպիսի ժամանակներում ենք ապրում։ Դրա համար ենք միշտ ասում, որ դարձի եկեք ու ապաշխարեք։ Եկել այն ժամանակը, երբ որ չարը, սատանան, դևերը արդեն առանց քողարկման են իրենց բացահայտում աշխարհին։ Նրանք բացահայտորեն գնում են մեր քաղաքների ու փողոցների միջով, նրանք հասնում են մեր երեխաներին, նրանք հասնում են մեր ընտանիքներին։ Դարձի եկեք ու ապաշխարեք, սիրելի ժողովուրդ, որպեսզի հավիտենական կյանք ունենաք Քրիստոսի հետ։ Ձեզ ով ա պաշտպանելու է սրանցից։ Միայն Տեր Իսուս Քրիստոսը կարող է մեզ պաշտպանել սրանցից։ Աղոտք ասեք, դարձի եկեք, խոստովանեք ձեր մեղքերը, սիրելի ժողովուրդ, որպեսզի կյանք ունենանք, որովհետև այս գազանը, որ եկավ, այս ները, որ եկավ, ոչ մեկին չի խնայելու, ոչ մեկին չի ափսոսելու, այս ժողովուրդը, որ իրանց երեխաների հետ նայում են ու նկարում են զարմացած, չեն փրկվելու, եթե չգան Տեր Իսուսի մոտ, եթե չգան Սուրբ Հաղորդություն, չվերցնեն Տեր Իսուս Քրիստոսից, եթե չգան եկեղեցու, չխոստովանեն իրենց մեղքերն Աստուծո առաջ և փրկություն չգտնեն։ Սիրելի ժողովուրդ, դարձի եկեք ու ապաշխարեք, և տեսեք, թե ինչ ժամանակներում ենք մենք ապրում։ Փառք Քրիստոսին և աղոտք արեք, առանց աղոտքի մի ապրեք, հրաժարվեք չարությունից ու մեղքից ու փառք տվեք Քրիստոս Աստծուն, ում Հոր և Սուրբ Հոգու հետ միասին փառք հավիտյանս հավիտենից. Amen.